Առողջապահության նախարարությունն այսուհետ առաջնահերթ կհոսպիտալացնի կորոնավիրուսով վարակված այն հիվանդներին, ովքեր ունեն թթվածնի եւ անհետաձգելի բուժօգնության կարիք։ Հայաստանում անցած 1 օրվա ընթացքում հերթական ռեկորդն է գրանցվել՝ վարակվել է 2306 մարդ, դրական է եղել իրականացված թեստերի 44.4%-ը։ Այդ վաստակաբանության ազգային կենտրոնի տնօրեն Գևորգ Սիմոնյանը, որը այսուհետ կհամակարգի COVID կենտրոնների աշխատանքը, ազատության հետ զրույցում թվարկում է հոսպիտալացման ենթակա հիվանդների խմբերը. Ով այդ պահին անհետաձգելի բուժօգնության կարիք ունի կամ գոնե թթվածին շնչելու կարիք ունի, թթվածին կաշել է համարվում, հետո նոր արդեն ռիսկի խմբերը, իրենց հետևից հետո նոր արդեն մնացած քաղաքացիները։ Ունենք մեծ թվով չհոսպիտալացված հիվանդներ, այսինքն ովքեր սպասում են հոսպիտալացման իրենց հերթին, համաձայն նախարարի համապատասխան չափորոշի հրամանների, բայց քանի որ մեծ է թիվը, իսկ տեղերը սահմանափակ, մենք ուղղակի ըստ ծանրության աստիճանի, ըստ հրատապության որոշում ենք առաջնահերթում հոսպիտալացնել։ Անցած 1 օրում մահացել է եւս 10 հիվանդ։ Այսպիսով անցած 8 ամիսների ընթացքում կորոնավիրուսից Հայաստանում մահացել է 1131 մարդ, եւս 327 վարակակիրը առողջապահության նախարարության մահացել է այլ պատճառներով։ Գևորգ Սիմոնյանը շեշտում է, վարակվածների թվերն աճում են երկրաչափական պրոգրեսիայով եւ չի բացառվում, որ մի քանի օր անց ազատ մահճակալ չլինի։ Այս պահին 2250 մահճակալ կա թերապևտիկ բաժանմունքներում, եւս 266-ը վերակենդանացման բաժանմունքներում է, որտեղ այս պահին որևէ ազատ տեղ չկա։ Սիմոնյանը չբացառեց, որ մի քանի օրից հոսպիտալներում տեղ չլինի նույնիսկ քրոնիկ հիվանդություններ եւ վիրուսը ծանր տանող հիվանդների համար։ Բայց չեմ բացառում, որ շատ կարճ, շատ տեսանելի ապագայում մենք նաև նման խնդիրներ ունենանք։ Այսինքն մի քանի օրից, օրինակի համար, կարող է մենք նման խնդիրների բախվենք, ասեմ, որ օրինակ ֆիզիկապես ազատ մահճակալ չլինի, որտեղ կարելի հիվանդին պահկացնել բուժօգնություն ցուցաբերել։ Հաշվի առնելով պատերազմական վիճակն ու հիվանդանոցներում վիրավորների մեծ թիվը, ինչ վիճակում կհայտնվի առողջապահական համակարգը, եթե առաջիկա մի քանի օրերին նոր վարակակիրների թիվը մնա 2000-ի սահմաններում։ Այն ինչ որ նկարագրեցի, կունենանք հիվանդներ, որոնք անհապաղ հոսպիտալացման կարիք ունեն, բայց չենք ունենա ազատ մահճակալ, որտեղ կարելի է հոսպիտալացնել ու պատշաճ բուժօգնություն ցուցաբերել։ Անձնական պատասխանատվության մասով անկառավարելի ու շատ անպատասխանատու վիճակ է ստեղծվել երկրում։ Հա, հասկանում եմ, պատերազմական իրավիճակում ենք, էմոցիոնալ շատ ծանր վիճակում ենք բոլորը, բայց այս համաճարակը ոնց որ դիվերսիոն խումբ լինի, որը թիկունքից մեզ հարված։ Անցած ամիսներին այրվածքաբանության ազգային կենտրոնը եւս վերամասնագիտացել էր կորոնավիրուսային հիվանդության բուժում ապահովելու նպատակով։ Ղեկավար Գևորգ Սիմոնյանը ցավով է նշում, որ բժիշկներն այժմ աշխատում են երկու ճակատով, եւ այս տեմպերի դեպքում մասնագետների ֆիզիկական հնարավորությունները պարզապես կարող են չհերիքել։ Դե մենք հիմա ծավալվում ենք, այս վերջի մի քանի օրվա ընթացքում ծավալեցինք մարտուն ու բժշկական կենտրոնը, Գյումրու բժշկական կենտրոնը, Արտաշատի բժշկական կենտրոնը, Դիլիջանի բժշկական կենտրոնը, Սպիտակը, Վեդին մի փոքր ավելի վաղ, այսինքն 10-ից ավել COVID կենտրոն վերջի 10 օրվա ընթացքում երևի բացել ենք, բայց մեկա տեմպը շատ արագ է ու չենք հասցնում հետևից, ու բացել մեկա մի պահկա, որ մեր ֆիզիկական հնարավորություններից վերա լինելու։ Առողջապահության նախարարությունը շարունակում է կոչ անել պահպանել անվտանգության կանոնները, դիմակ կրել, հաճախ լվանալ ձեռքերը կամ ախտահանել եւ պահպանել սոցիալական հեռավորություն։